Մարկոսի ավետարանի 6-րդ գլխից մենք արդեն երկու պատգամներ տվել ենք, այսօր շարունակենք այդ նույն հատվածից Տերը կամենա ևս երկու պատգամներ կլսենք։ Մարկոսի ավետարան 6-րդ գլուխ կարդանք 34-ից 37-րդ խոսքերը։ Հիսուս երբ դուրս ելավ, շատ ժողովուրդ տեսնելով խղճաց անոնց վրա, վասնզի հովիվ չունեցող ոչխարների պես էին։ Եվ շատ բաներ սովորեցրեց անոնց։ Երբ ժամանակը շատ անցավ, իր աշակերտները իրեն եկան ու ասացին. Այստեղ անապատեղմն է, ժամանակը անցած է։ Արձակիր ժողովուրդը, որպեսզի երթան, բոլորտիքը, ագարակները, գյուղերը ու իրենց հաց գտնեն, որովհետև ուտելու բան չունեն։ Բայց նա պատասխան տվավ եւ ասավ անոնց. Դուք տվեք ատոնց, որ ուտեն։ Շարունակությունը գիտենք արդեն պատմության կարծում եմ։ Դուք տվեք նրանց, որպեսզի ուտեն։ Մեր պատգամի վերնագիրն է. եղիր առաջնորդ նրանց համար։ Հիսուսի գութը շարժվեց։ Հիսուս խղճաց, երբ տեսավ ժողովուրդը։ Քանզի հովիվ չունեցող մոլորված ոչխարների նման էին։ Ուրիշ մեկը լիներ, գուցե շատ ոգևորվեր, երբ տեսներ, թե ինչ մեծ թվով ժողովուրդ էր ետևից գալիս, բազմաթիվ ժողովուրդ, հազարավորներ, երկար ճանապարհ են կտրել, եկել են իր ետևից, անապատով, որքան ժամանակակից քարոզիչների ոչ թե գութը պիտի շարժվեր, այլ եսը պիտի շարժվեր, տեսնելով այդ մեծաթիվ բազմությունը, որ հետևում է իրեն։ Բայց Հիսուսին ոչ թե ոգևորում էր այն փաստը, որ շատ ժողովուրդ էր ետևից գալիս, այլ Հիսուսին տանջում էր այն փաստը, որ այս ժողովուրդը քաղցած են, սոված են։ Ու նա նկատեց նախ եւ առաջ մեծագույն սովը, հոգևոր քաղցը։ Դրա համար սկզբում նրանց սովորեցրեց։ Գրված է եւ սկսեց շատ բաներ նրանց սովորեցնել։ Նախ ախտորոշումը տվեց, խղճաց նրանց, ում են խղճում, ցավապրողին, մոլորվածին, ընկածին, հիվանդին։ Ախտորոշումը տվեց, ասաց հովիվ չունեցող ոչխարների պես են։ Այսինքն այս ժողովուրդը, որ հայտնվել է այս վիճակում, գլխավոր պատճառը հովիվ չունեն։ Եվ լուծումը ուր տեսավ։ Որտեղ տեսավ լուծումը։ Լուծումը տեսավ սովորեցնելու մեջ։ Այս ժողովուրդը այդ հոգևոր լույսի կարիք ուներ նախ եւ առաջ։ Չէ, կարելի էր նրանց հաց տալ։ Եվ հետո տվեց այդ հացը։ Բայց այդ հացը, այդ ջուրը նրանց քաղցը չէր բավարարելու երկարատև։ Սամարացի կնոջը Հիսուսն ասաց. «Այն ջուրը, որ դու հիմա եկել ես առնելու այստեղից, եկել ես տանելու այստեղից, եկել ես խմելու այստեղ, նորից ես ծառավելու եւ նորից ես գալու ջուր առնելու։ Այն ջուրը, որ դուք խմում եք այս աշխարհում, այդ ջուրը չի կարող հագեցնել, մշտատև չի կարող հագեցնել ձեր ներքին ծառավը։ Ինչ ուզում ես արա, ինչի կարիք ես զգում հիմա, ինչի ծառավ ես զգում ես կյանքում, ինչ ես կարծում, որ դա եթե լինի քո կյանքում, քո ծառավը կհագենա։ Ինչ էլ շահես, ինչ էլ ունենաս, ինչ բարձրունքների էլ հասնես, չգիտեմ, ինչ կոչումներ էլ ունենաս, ինչ պաշտոններ էլ ունենաս, ինչ պակաս էլ ունենաս, չգիտեմ, ընտանիք, երեխաներ, թոռներ, ծոռներ, Աստված տա բոլորիդ, բայց միևնույն է ներքին ծառավը չի կարող դա հագեցնել։ Այն ջուրը, որ դու այստեղ ես երկրի վրա հիմա խմում ես,
այն չի հագեցնելու քո ծառավի, Հիսուսն ասաց, բայց այն ջուրը, որ ես քեզ կտամ, Տեր Հիսուսն ասաց, հավիտյան չես ծառավի։ Եվ այսպիսով Հիսուս սկսեց սովորեցնել այս ժողովրդին, որովհետև նրանց ներքին ծառավ այս հոգևոր ծառավներ։ Որն է մեր առաքելությունը երկրի վրա, որպես քրիստոնյաներ, որպես եկեղեցի, որն է մեր առաքելությունը, այս հարցը յուրաքանչյուրս պետք է տանք։ Մենք որպես Աստծո զավակներ, մենք որպես Քրիստոսի հետևորդներ, ինչ առաքելություն ունենք այս աշխարհում։ Աստված ինչու համար փրկեց մեր կյանքը եւ պահեց մեզ երկրի վրա։ Աչակոմյան ավազակի կյանքն էլ փրկեց, բայց նա առաքելություն չուներ կատարելու։ Ժամը հասավ, տեղափոխվեց հավիտենականություն։ Այնպես չէ, ես այդ Աչակոմյան ավազակից ավելի լավ մեկն եմ, որ Աստված իմ կյանքը խնայել է։ Եթե Աստված քո կյանքը խնայել է, թանկագին հոգի, նշանակում է, որ դու եւ ես ունենք առաքելություն այս աշխարհում, գործ ունենք անելու։ Որն է այդ առաքելությունը, որպես անհատ եւ որպես եկեղեցի։ Փրկվենք եւ ապահովենք այդ փրկությունը, շարունակ երգենք եւ փառաբանենք, դա է մեր առաքելությունը։ Շատ քրիստոնյաների պատկերացումով հավատքի կյանքը, հոգևոր կյանքը դա կիրակի գնալ եկեղեցի եւ երգելն է, փառաբանելն է, ինչպես շատերը սիրում են ասել։ Սա է մեր առաքելությունը։ Աստված մեր կյանքը պահպանել է աշխարհիս վրա, որ մենք երգենք, շատ եկեղեցիներ հիմնենք, գնանք ավելի շատ տեղերում եկեղեցիներ հիմնենք։ Դա է, այդ պատվերը Հիսուս տվեց մեզ։ Շատ սովորենք գուցե, դառնանք անպարտելի աստվածաբաններ, որքան դու կարապ անենք այլ եւ այլ աստվածաբանական դպրոցները եւ մեր ճշմարտությունը միայն դավանենք, թե գուցե մեր առաքելությունը շարունակ կոնֆերանսների մասնակցելն է։ Ժամանակակից արթուն առողջ քրիստոնեությունը որակավորվում է այսպես. շատ կոնֆերանսների ներկա լինելը։ Անընդհատ կոնֆերանսների են, անընդհատ։ Էս ինչ քարոզիչն է եկել, էս ինչ եղբայրն է եկել, էս ինչ մարգարեն է եկել, էս ու կոնֆերանսներ է կազմում։ Նրանք միշտ կոնֆերանսներ են կազմում, նրանք միշտ գալիս են կոնֆերանսներ կազմակերպելու համար։ Ու քրիստոնյաների պատկերացման մեջ ձևավորվել է այսպիսի հասկացողություն, որ քրիստոնեական կյանք, հոգևոր կյանքը դա շարունակական կոնֆերանսներն են։ Մարդ գիտեմ, երբ հարցնում եմ ուր ես, ինչ ես, ասում կոնֆերանսի եմ։ Որն է մեր առաքելությունը։ Աստված մեզ չի կանչել միայն փրկվելու համար։ Եվ հոգևոր զբաղմունքներ ունենալու համար։ Մեր փրկությունը Աստծո ձեռի պարգևն է, դա մեր վաստակը չէ։ Մեր փրկության ապահովությունը Քրիստոսի արյան պաշտպանության տակ է։ Շատ սովորենք, շատ բաներ իմանանք։ Լավ է, եթե շատ ես սովորում, շատ բան գիտես։ Բայց միևնույն է, Պողոսի նման մեկն ասում է շատից քիչը գիտենք։ Շատից քիչը գիտենք, կիմանանք ամեն բան, երբ որ կատարյալը գա։ Ես վախում եմ շատ բաներ, որ մենք հիմա գիտենք, երբ որ կատարյալը գա, պարզվելով ոչինչ բաներ չգիտեինք։ Ոչ հիմա մեզ թվում է մենք շատ գիտենք։ Ակունք իմաստության, հանք հանճարո, այսպիսի կարծիքներ ունենք մենք մեր անձերի վերաբերյալ, այնպես խելացի դեմքով, մարդ գիտեմ, խելացի դեմքով հոգևոր դասեր է տալիս ակնոց դրած, ակնոցը օպտիկական ակնոց չի, սովորական ապակի է, բայց գիտեք ինչու է դրել, խելացի մարդու տպավորություն թողնելու համար։ Այդ տեսակ խելացիներից վախեցեք։ Հերյա հասիդները, լսել եք հասիդ, ռուսերեն ասում են խասիդի, հասիդներ, որոնք օրթոդոքս հրյաների, ուրեմն հրեության մի ճյուղն է, որոնց ամբողջ կյանքի գործը, մի գործ ունեն իրանք,
օր ու գիշեր քննել, սերտել, սովորել, անգիրանել իրենց Թանախը եւ Թորան։ Այսինքն իրենց սուրբ գրքերը։ Նաեւ Թալմուդը։ Սրանք են իրենց սուրբ գրքերը։ Օր ու գիշեր իրենց գործը մենակ սովորելն է։ Սովորել, քննել, սուրբ գիրքը իրենց, կարդալ, քննել, սովորել, անգիրանել, այս անել, այն անել։ Ասեմ մի բան կզարմանաք։ Իսրայել պետությունը ինքն է վճարում հասիդներին իրենց ապրելու կեցության համար։ Իրենք չեն աշխատում։ Իրենց զավակները, իրենց ու շատ երեխեք ունեն։ Ոչ մեկ չի աշխատում, կյանքի մեջ մի օր չեն աշխատել։ Ծնված օրվանից իրենց գործը սովորելն է, կարդալն է։ Իսրայել պետությունը նրանց կեցության ապրելու, սնվելու, ճամփորդելու։ Ես անձամբ եմ տեսել խասիդների ճամփորդությունը Իսրայելից Եվրոպա, Եվրոպայից Նյու Յորք։ Ամբողջ ինքնաթիռը իրենք էին։ Եվ երբ որ աղոթքի ժամը եկա, բոլորը ոտքի կանգնեցին, բոլորը ճամփեքի եւ սկսեցին աղոթել, կարդալ։ Ամբողջ այդ 10 քանի ժամը իրանց ներկայությամբ եմ անցկացրել։ Այդ մարդկանց ամբողջ գործը էս է։ Հասնել ճանաչողության։ 2000 տարի է հասնում են ու տեղ չեն հասնում։ Միջի հիմա չճանաչեցին, որ Հիսուսն է լույսը։ Հիսուսն է բուն Մաշեխը։ Եվ այսա սատանայի որդին գալիս է, բան չի մնացել, գրեթե եկել է, գրեթե, բան չի մնացել, ները, հակա Քրիստոսը, ենքան ուժեղ են սովորել, որ չեն կարողանալու զանազանեն, սա իսկական մեսիան է, թե սատանայի որդին է, և սատանայի որդուն լույս են հրճակելու, մեսիա են հրճակելու, բոլոր նախապատրաստական աշխատանքները արված է, բոլոր նախապատրաստական աշխատանքները, մեկ օրվա մեջ կարող ամեն ինչ փոխվել։ Հիշեք այս խոսքը։ Սրա մեջ ենք մենք կոչված։ Ոչ, մենք ունենք սուրբ առաքելություն։ Սուրբ առաքելություն, եւ այն է ավետել եւ առաջնորդել մարդկանց Քրիստոսի լույսին։ Այս է մեր առաքելությունը, թանկագիններս։ Կարելի է խոսել ամեն ինչի մասին, բայց եթե մենք չխոսենք մեր բուն, հիմնական, կարևորագույն առաքելության մասին, ես կարծում եմ կիսատ կլինի մեր բոլոր քարոզչությունն ու ուսուցումները։ Եսայի մարգարեության մեջ 59-րդ գլխում 8-ից 10 համարներում կարդում ենք, կարդանք 7-ից, 7-րդ համարից կարդանք, 7-ից 10։ Ասում է անոնց ոտքերը չարության կվազեն, ու անմեղ արյուն թափելու կարտորան, անոնց խորհուրդները անօրենության խորհուրդներ են, անոնց ճամփաներուն մեջ կործանում եւ կոտորած կա։ Խաղաղության ճամփան չեն ճանաչում։ Եվ անոնց ընթացքի մեջ արդարություն չկա։ Իրենց շավիղները խոտորեցուցին, բոլոր անոնք, որ անոնց միջև կքայլեն, խաղաղություն չունեն։ Ասոր համար իրավունքը մեզ հեռացավ, ու արդարությունը մեզ չի հասնիր, լույսի կսպասենք եւ ահա խավար կա։ Պայծառության կսպասենք, բայց մառախուղի մեջ կշրջենք։ Կույրերի պես պատերը կչափենք ու աչք չունեցողներուն պես կխարխափենք, կեսօրին գիշերվան պես կգլորվենք, պտղաբեր արտերուն մեջ մեռելներու պես ենք։ Ինչու, որովհետև լույսի ճամփան չճանաչեցին։ Եվ եթե մենք որակավորում տանք այսօրվա մեր ժողովրդի վիճակին, մենք կտեսնենք գրեթե ոչինչով չենք տարբերվում։ Նույն հոգեվիճակը, նույն մոլորված եւ խոտորված վիճակը։ Անոնց աչքերը
չարության կվազեն եւ անմեղարյուն թափելու կարտորան շտապում են։ Անոնց խորհուրդները անիրավության խորհուրդներ են, անոնց ճամփաներուն մեջ կործանում եւ կոտորած կա։ Այսօր առավոտյան դարձյալ բացեցի լուրերին հետևելու, տեսա, որ Տաշիրում Արցախից եկած մի 18 տարեկան պատանի տղայի սպանել է մի դպրոցական պատանի տղա։ 18 տարեկանն նա մի փոքր, մի քիչ ավելի փոքր։ Դուք հասկանում եք, նրանք երկուսն էլ բախտակիցներ են։ Կորցրել են տուն, հայրենիք, ամեն ինչ։ Եվ հիմա ինչ-ինչ պատճառներից ելնելով երիտասարդ տղան կարողանում է հանգիստ սպանել իր նման մի երիտասարդի արյուն է թափում։ Եվ գրեթե չկա մի օր, որ մենք նմանատիպ լուրեր չլսենք։ Ամեն օր, ու երբ ենք մենք արթնանալու, երբ ենք մենք հասկանալու, որ մենք մոլորված վիճակի մեջ ենք։ Այս ամեն ինչը ինչի է տեղի ունենում, ինչու է այդքան անմեղ արյուն թափվում։ Պատճառն ասում է անոնց խորհուրդները անօրենության խորհուրդներ են։ Խնդիրը խորհուրդների մեջ է, որովհետև իրենց մտքի մեջ, իրենց ուղեղի մեջ անօրեն խորհուրդներ կան։ Հետևանքը անօրեն վարքն է, անօրեն արարքներն են։ Ու մենք այնքան մտավոր տգիտության ու խավարի մեջ ենք, որպես ազգ, որպես ժողովուրդ, որ չենք հասկանում, միջև ուղեղի մտքի խորհուրդների մաքրություն չգա, միջև ուղեղի մտքի խորհուրդների լվացում չկատարվի, մեր գործերի եւ արարքների մեջ մաքրություն չի լինելու։ Այդ արյունը դեռ թափվելու է։ Ու հարց է առաջանում, ինչով են սնվում մեր երեխաները, մեր փոքրերը, ինչով են սնվում, ինչի համար կարող է երեխան ծնվի, փոքր երեխան ծնվի, մենք ընտանիքով, ազգով հավաքվենք, ուրախանանք, նայենք, հիանանք, հետո այդ երեխան տարիներ հետո շատ չանցած դառնա մարդասպան։ Այդ ո՞նց է լինում, այդ ինչպես է լինում։ Ինչպես է դա լինում։ Որովհետև այդ երեխայի խորհուրդները ձևավորվում են խավարի, չարի, դաստիարակությամբ եւ ուսուցումներով։ Եվ ամեն ինչ կարելի է այդպես որակել, եթե այդ ուսուցումը Աստծո խոսքի լույսը չէ։ Ո՞վ է մեղավոր։ Ո՞վ է մեղավոր։ Խավարի ճամփան ընտրած ծնողը։ Որովհետև Աստված քեզ վստահեց այդ երեխային, ինձ վստահեց այդ երեխային, չէ՞։ Լիքը մայրեր կան, լիքը հայրեր կան, որ աղերսում են, Աստծուց զավակ են խնդրում։ Չունեն։ Աստված ողորմեց ինձ, քեզ, երեխա պարգևեց։ Մենք ինչ ենք անում այդ երեխու միտքը, ուղեղը, խորհուրդները ինչով ենք սնում, դաստիարակում։ Բորենի ենք մեծացնում, որ նա կարող է 16-17 տարեկանում մարդ սպանել, թե ցանկանում ենք, որ իր արարչի կերպարը կրի իր մեջ։ Մարդը Աստված մարդուն ստեղծեց ոչ թե բորենու կերպարանքով, ոչ թե շնագայլի կերպարանքով, այլ իր կերպարով եւ իր նմանությամբ։ Հիսուս տեսավ այս ազգի, այս ժողովրդի մոլորված վիճակը, տեսավ շփոթված վիճակը, տեսավ խառնված վիճակը նրանց, խղճած, գթած եւ ինչ արեց։ Ինչ արեց։ Ամեն մեկի ձեռը մի բուռ մոմ տվեց, ասեց գնացեք վառեք։ Ինչ արեց։ Ասեց եկեք ամեն մեկիդ վզին մի հատ օրտնված խաչ կախեմ։ Ինչ արեց։ Ասեց եկեք իմ եկեղեցի, եկեք գնանք մեր եկեղեցի։ Ինչ արեց։ Ամերիկային դիմեց, որպեսզի փողեր տան, որովհետեւ մի հատ լավ շենք սարքեն այդ ժողովրդով հավաքվեն միասին, փառաբանություն անեն։ Ինչ արեց։ Տեղը, վայրը, անապատ էր, ամանապատ չէր, փողոց էր, ծառիտակ էր, շենքի մեջ էր, էական չի, ամենակարևոր բանը, որ նա արեց, դա սովորեցրեց նրանց, ուսուցանեց նրանց, կյանքի դասեր տվեց, աստվածային ուսուցումներ տվեց։
Հիսուսն ասում է դուք տվեք նրանց։ Աշակերտները եկան եւ ասացին Տեր, ժամանակը անցել է, իրիկունը գալիս է, մութը ընկել է, այս ժողովուրդը սոված է, քաղցած է, ուղարկիր, թող գնան մոտակա գյուղերը, ագարակները իրենց ուտելու բան ճարեն։ Գիտեք ինչ, մենք երբեմն այսպես մեր խղճի հանգստության համար, մեր բարձր արժեքներ կարող մարդու տպավորություն թողնելու համար այսպես լավ նկատում ենք, թե ինչ է կատարվում մեր 4 կողմը, ինչքան վիշտ կա, ինչքան ցավ կա, ինչքան քաղց կա, ինչքան սով կա, ինչքան մոլորություն կա, ինչքան սպանություններ կան, մենք սա շատ լավ նկատում ենք, շատ լավ տեսնում ենք, հա շատ ցավ ենք ապրում եւ գիտեք դրա համար ինչ ենք անում, աղոթում ենք, ասում ենք Աստված, ողորմիր, Աստված գթա, ինչ ես թողել մեզ այս վիճակում, ինչ է մեր այս ազգի վիճակը, ինչ է, եկեք աղոթենք մեր ժողովրդի համար, եկեք աղոթենք, եկեք։ Հիսուս չասեց, վայ ինչ լավ է որ դիմեցիք ինձ։ Հես այդ հարցերը կլուծեմ։ Հիսուս չասեց այդպես, Հիսուսն ասաց դուք տվեք նրանց թող ուտեն։ Բաներ կա, որ մեզ համար այնքան հստակ պետք է լինի մեր անելիքը, որ մենք կարիք չունենանք դրա համար դիմելու Աստծուն։ Այսօր ինչ լավ է, Facebook-ով բոլորը աղոթում են։ Սաղ աղոթում են Facebook-ով։ Իրենց աղոթքներն անգամ Facebook-ով են Աստծուն ուղարկում։ Առաջ միշտորդը ասենք Սուրբ Սարգիսներ, Սուրբ Գևորգներ, Սուրբ Մարիամներ, հիմա միշտորդը Facebook-ն է դարել։ Facebook-ին հանձնում ենք մեր աղոթքները, նրանք կարծում են Աստված վերևը account ունի, բան ունի, հաշիվ ունի, ոնց են ասում, Facebook-յան edge ունի, Աստված այնտեղ գրանցած, ես տեսել եմ ճիշտ ասած այդպիսի edge, God էր գրած, հա, բայց հաստատ գիտեմ, էլ օգտատերը Աստված չէր, բայց կարծում են, թե Աստված այդ Facebook-ը բացում, ասում է, տենամ այսօր ինչ աղոթքներ կան, այնտեղ, հա, այնտեղ գրած ես կարդամ, բաներ կա, որ պետք չի աղոթել, բաներ կա, որ պետք է, որ մեզ համար այնքան հստակ պետք է լինի մեր անելիքը, մեր պարտականությունը արդեն մեզ տրված է դրա պատասխանը, որ դուք տվեք այդ կերակուրը։ Դուք արեք։ Գնանք 200 դահեկանի էս անենք, այն անենք եւ այլն։ Կգանք դրան։ Որ ռեսուրսների փոքրությունը չի փոքրացնում Աստծո զորությունը։ Մենք ունենք Սուրբ Առաքելություն եւ այդ Սուրբ Առաքելությունն է լույսը ծագացնել խավարի մեջ գտնվող այս ժողովրդին, որը խարխափում է այդ խավարի մեջ, խաղաղության ճամփան չեն ճանաչում։ Դրա համար իրենց խորհուրդների մեջ մոլորված են, դրա համար իրենց ոտքերը շտապում են արյուն թափելու։ Իրենց շավիղների մեջ խոտորված են, իրենց շավիղների մեջ շեղված են, իրենց ճամփաների մեջ շեղված են։ Նայեք սատանայի սուտը։ Նրանք, ովքեր որ ուղիղ շավիղը գտնում են, Աստծո ճամփան գտնում են, նրանց կոչվում են շեղված։ Շեղված գիտեք որն է։ Այսօրվա ժամանակակից բառապաշարով աղանդավոր, շեղված։ Մարդը Աստծո ճամփան հենց գտնում է, դառնում է շեղված։ Աղանդավոր։ Այ պետքա գողը լինես, մարդասպանը լինես, ոսկի խաչը վզիտ կախած լինես, տնոնք բան, մենակ այդ բաների մեջ լինես եւ այլն, այ ասեն կարքին իսկական հայ քրիստոնյա է, հայ իսկական հայ քրիստոնյա է։ Հայ քրիստոնյան պետք է հայոյի, հայ քրիստոնյան պետք է անիծի, հայ քրիստոնյան պետք է, չգիտեմ, կռիվներ մարդ խփի, հեղաշրջման բան կոչեր անի, տվեք, սպանեք, արուն թափեք իրար, այ իսկական հայ քրիստոնյան սենց պետք է լինի։ Էսա ներկայիս հասկացողությունը քրիստոնյայի ուղիղ ու ճշմարտ դավան քրիստոնյայից, եթե նա ով ապաշխարության ճամփան է ընտրել, հոգևոր կյանքի ճամփան է ընտրել, մեղքերը խոստովանելու ճամփան է ընտրել, մեղքերից հրաժարվելու ճամփան է ընտրել, Քրիստոսի լույսը ընդունելու, Քրիստոսի խոսքի լույսը իր կյանքում ընդունելու եւ դրան հետևելու ճամփան ընտրել, բան շեղված է, աղանդավոր է։ Մատթեոս 9 35-ից 38 Հիսուս կպտտեր բոլոր քաղաքներն ու գյուղերը, անոնց ժողովարաններուն մեջ,
կսովորեցներ ու կքարոզեր արքայության ավետարանը եւ կբժշկեր բոլոր ախտերն ու հիվանդությունները ժողովրդի մեջ ժողովուրդները տեսնելով անոնց վրա խղճած վասնզի հոգնած ու ցիրուցան եղած էին հովիվ չունեցող ոչխարների պես այն ատենսավ իր աշակերտներուն հունցքը շատ է բայց մշակները քիչ ուստի հունցքի տիրոջը աղաչեցեք որ մշակներ հանե իր հունցքին ինչ էր անում Հիսուս շրջում էր բոլոր գյուղերն ու քաղաքներն ասում է եւ սովորեցնում էր ու արքայության ավետարաններ քարոզում սա էր կատարում Քրիստոս սա էր Քրիստոսի զբաղմունքը սա էր Քրիստոսի գործը Հիսուս սրա մեջ տեսավ ժողովրդի հոգևոր ախտերի բժշկությունը Հիսուս սրանով էր փորձում բժշկել վնասված խորհուրդները, ապականված խորհուրդները մարդկային մտքի, որովհետև արտաքին արարքները, արտաքին դրսևորումները ծնունդ են ներքին խորհուրդների, ներքին արժեքների, ներքին արժեհամակարգի։ Ուստի բժշկությունը պետք է գա ներսից։ Ես մարդուն չեմ կարող մարդու ձեռքից ծխախոտը խլելով նրան ծխելը թարգել տամ։ Մարդու ներսից պետք է փոխվի ծխելու ցանկության փափագը ներսից, այստեղը։ Խորհուրդները պետք է փոխվի։ Դրա համար Քրիստոս գյուղ շրջում էր, քաղաքից քաղաք շրջում էր, եւ ինչ էր անում, սովորեցնում էր նրանց եւ արքայության ավետարաններ քարոզում։ Նրանք որոնք պետք է ի պաշտոնե դա անեին, դա չէին անում։ Որոնք էին, փարիսեցիներն էին, դպիրներն էին, սադուկեցիներն էին։ Նրանց ուսուցումները, նրանց քարոզած ավետարանը ուժ չուներ մարդկային կյանքեր փոխելու։ Ինչպես Աստծո խոսքն է ասում, ավետարանը Աստծո զորությունն է։ Այն ավետարանը, որ մենք ունենք, սա է Աստծո զորությունը։ Ամենագեղեցիկ խոհափիլիսոփայական մտքերը, ամենագեղեցիկ, չգիտեմ, ուսուցիչների, ռաբիների, փիլիսոփաների ամենավեհ բարձր ուսուցումները կարող են ականջը շոյող լինել, ինչ որ սիրտը հուզող լինել, բայց ոչ կյանքը փոխող։ Որովհետև, լսեք, կյանքը փոխում է Սուրբ Հոգին։ Իսկ Սուրբ Հոգին գործակցում է խոսքի հետ զուգահեռ, ավետարանի խոսքի հետ զուգահեռ, որովհետև միայն այս գիրքն է Աստվածաշունչ, Սուրբ Հոգիով գրված, առանց ավետարանի խոսքի Սուրբ Հոգու գործակցությունը չկա, ինչ ուզում ես քարոզի, ամենալավ բաները կարող ես քարոզի, շատ եկեղեցիներում լիքը լավ բաներ են քարոզում ու լիքը մարդիկ են հավաքում, բայց կյանքները չի փոխվում։ Կարող է որոշ դրսևորումներ, որոշ ինչ որ խանդավառություն բերի իրանց կյանքի մեջ, ոգևորություն բերի իրանց կյանքի մեջ, անգամ որոշ սովորություններից հրաժարվեն եւ այլն, այսպես ասեմ, անպայման չի մեկ հավատացյալ լինի, որ ծխելը թարգի, հա, թողնի ծխելը, մարդ կա, որ առանց դրա էլ է կարողանում եւ այլն, ինքն էլ ինչ որ բանից ոգևորում է, որոշ դրսևորումներ կա, բայց կյանքի իրական անձի անհատի վերստին ծնունդ միայն կարող է բերել ավետարանի խոսքը։ Ավետարանից է մարդը վերստին ծնունդ ապրում։ Դրա համար Տեր Հիսուս ավետարաններ քարոզում։ Աստծո ճշմարիտ ավետարաններ քարոզում եւ սովորեցնում եւ արքայության ավետարաններ քարոզում։ Գյուղ եւ ասում է քարոզում էր արքայության ավետարանը եւ բժշկում էր բոլոր ախտերն ու հիվանդությունները ժողովրդի մեջ։ Ժողովուրդները տեսնելով անոնց վրա խղճած, վասնզի հոգնած ու ցիրուցան եղած էին, հովիվ չունեցող ոչխարների պես։ Տեր Հիսուս գիտեր, որ այս հոգնած ու ցիրուցան եղած ժողովրդին կարող է միայն հանգստություն բերել եւ հավաքել Աստծո շուրջ իր քարոզած ավետարանը։ Որն է իմ ու քո գործը։ Ասում է, դուք արեք։ Իմ ու քո գործն է այդ ավետարանը քարոզելը։ Այդ ավետարանը քարոզելը։
Դա իմ ու քո գործն է թանկագինս։ Սա Հովվի գործը չէ մենակ։ Սա երեք եղբայրների գործը չէ մենակ։ Սա յուրաքանչյուր քրիստոնյայի գործն է։ Ավետարանը քարոզել, ավետարանը քարոզել սիրով, ավետարանը քարոզել քաղցրությամբ, ավետարանը քարոզել ճշմարտությամբ։ Սա իմ ու քո գործն է։ Որպես մշակ, որպես Աստծո դաշտի մեջ մշակ, Հիսուս սովորեցնում էր եւ քարոզում էր ավետարանը։ Որովհետեւ ավետարանը մարդու օգու փրկության, բժշկության դեղն է։ Ուրիշ ոչինչ չի կարող մարդու հոգին բժշկել, եթե ոչ ավետարանը։ Ով կարող է քարոզել ավետարանը, նա ով որ սիրում է այդ մարդկանց։ Նա ով որ սիրում է այդ մարդկանց, իսկ չկա ավելի մեծ սիրո արտահայտություն, քան այդ մարդուն ծանոթացնել իր փրկչի հետ, իր Տիրոջը հետ, որ հոգին կյանք ունենա, հոգին բժշկվի, հոգին փրկվի։ Հիսուս սիրում էր այս մարդկանց եւ իր սերը խոստովանություններով չէր արտահայտում։ Անկեղծ սիրում եմ ձեզ։ Երբեք Հիսուս չասաց ես ձեզ սիրում եմ, ես ձեզ սիրում եմ։ Երբեք սիրո այդպեսի խոստովանություններ չարեց, բայց իր ավետարան քարոզելով եւ իր բժշկություններով, իր այցելություններով արտահայտում էր իր աստվածային սերը եւ վերջապես իր կյանքը զոհելով։ Սիրեք իս միմյանս։ Եվ այդ սերը արտահայտեք ինչպես։ Ավետարանը քարոզելով, ավետարանը տալով, որտեղ այն է բժշկությունը։ Խոսել մարդկանց հետ ամեն ինչի մասին, բայց չտալ նրանց փրկության բարի լուրը, դա կարծում եմ հանցանք է։ Նիկոդեմոսը գիշերով եկավ Հիսուսի մոտ եւ սկսեց Հիսուսի գովքը գովել։ Գիտենք, որ դու Աստվածանից ես, որովհետեւ մեկը չի կարող այն գործերը անել, ինչ որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի։ Ասեմ, որ խոսացողը փարիսեցի էր, Հիսուսին հակառակ կուսակցության կրոնական այդ մեծ հսկա խմբավորման ներկայացուցիչ էր, իշխան էր։ Ու հանկարծ նրանցից մեկը Հիսուսի գովքն է գովում։ Որքան պետք է բարեհամբույր գտնվեր Հիսուս։ Շնորհակալություն հայտնել նման դիրքորոշման համար։ Ես շատ ազդված եմ քո խոսքերից եւ այն sense արտահայտություններ անել։ Չարեց նման բան։ Ասեց ճշմարիտ ասում եմ քեզ, միջև վերստին չծնվես, երկնքի արքայությունը չես մտնի։ Եվ կարծում եմ սա ամենաուժեղ սիրո խոստովանությունն էր, որ նա կարող էր անել Նիկոդեմոսի ուղղությամբ։ Որտեղ ում էր պետք, եթե Հիսուս նստեր Նիկոդեմոսի հետ խոսեր քաղաքականությունից, խոսեր Հռոմից, խոսեր Ադրբեջանից, խոսեր Նիկոլից, խոսեր սրանից, խոսեր նրանից, անցյալից, ներկայից, անցավորներից, բայց չխոսեր նրա վերստին ծննդյան կարևորության մասին, ինչպես պիտի խիղճահանգիստ լիներ։ Դուք արեք, պետքը, կարիքը տեսակ։ Ոչ թե աղոթեք միայն նրա փրկության համար, այլ նաև վկայեք, խոսեք, Աստծո սիրով, Աստծո քաղցրությամբ, պատմեք նրանց ավետարանը։ Պողոս առաքյալն ասում է առաջին Կորինթացիս նամակի մեջ 22 եւ 23 համարներում 22 եւ 23 ասում է վասնզի հրյաները նշան են ուզում, հույները իմաստություն են փտրում, իսկ մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոսը։ Ինչ որ հրյաներին գայթակղություն է, հույներին հիմարություն։ Որքան անգամներ մենք փորձվում ենք մարդկանց տալ այն, ինչ նրանք են ուզում։ Մարդահաճությունը մեղք է։ Կրկնակի մեղք է մարդահաճո քարոզներ տալը։ Հույները ինչ են ուզում։ Իմաստություն։ Հրյաներն ինչ են ուզում։ Նշան։ Իսկ մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոսը։ Եղբայր, քո արածը չի համապատասխանում նրանց ուզածների հետ։ Եթե դու ուզում ես շուկա մտնել, պետք է պահանջարկին համապատասխան ապրանք առաջարկես։ Հիմա կրոնական շուկա ես ուզում մտնել բարեկեցիկ կյանք ապահովելու համար։
թանկագին ապագա հովիվ եղբայր կամ ներկա հովիվ եղբայր։ Պետք է նայես շուկան ինչ է պահանջում։ Այսօրվա հոգևոր շուկան պահանջում է մարդահաճո քարոզներ։ Այսօրվա հոգևոր շուկան պահանջում է, որ դու իրանց նյութական պետքերից խոսես, իրենց նյութական կարիքներից խոսես, իրենց օրհնվելու ճանապարհները ցույց տաս, իրենց բիզնեսի մեջ ինչպես հաջողություններ ունենան, ինչպես իրենք բժշկություններ ունենան, ինչպես իրենք հրաշքներ տեսնեն, նշաններ տեսնեն։ Այսօրվա հոգևոր շուկան ինչ է պահանջում։ Այսօրվա հոգևոր շուկան իմաստուն մտքեր է պահանջում, նորանոր, պայծառ մտքեր է պահանջում, այնպիսի իմաստուն գաղափարներ է պահանջում։ Էս է պահանջարկը։ Եթե դու ուզում ես մտնել շուկա, ուրեմն բարի եղի ապրանքդ թող համապատասխան լինի պահանջարկին։ Ու ցավոք սրտի ես գայթակղությանը տրվում են շատերը։ Պողոսն ասում է, իսկ մենք կարազում ենք խաչյալ Քրիստոսը, մեզ չի հետաքրքրում, թե շուկան ինչ է պահանջում։ Մենք շուկա չենք մտել։ Մենք գիտենք մի բան, որ ժողովուրդը մոլորված է, ժողովուրդը շփոթված է, ժողովուրդը հովիվ չունեցող ոչխարի պես է, ու մենք գիտենք նրանց բժշկողը, նրանց կյանք տվողը, նրանց փրկություն տվողը, նրանց հավաքողը, սատանայի ձեռքից ազատագրողը Քրիստոսի խաչի քարոզչությունն է, եւ մենք դա ենք քարոզում։ Բավարար եկեղեցի քիչ ժողովուրդ կա։ Թող մեկ հոգի գա։ Մեկ հոգին ավելի թանկ է, քան ամբողջ աշխարհը։ Այդտենց որ անես քիչ մարդիկ կգան։ Մեր նպատակը երբեք չպետք է լինի շատ մարդիկ։ Մեր նպատակը պետք է լինի այդ մեկ հոգին էլ լսի ավետարանի խոսքը։ Ճանաչի Հիսուս Քրիստոսին։ Ճշմարիտ հոգևոր առաջնորդը չի տալիս այն ինչ մարդիկ են ուզում, այլ տալիս այն ինչ անհրաժեշտ է մարդկանց։ Հրեաների եւ հույներին հաճեսնելու համար Քրիստոսի խաչի քարոզը մի անարգիր, մի ձևափոխիր, մի կոմպրոմիսների գնա։ Հիմա ընդունված է, որ չգիտեմ, միասեռականներին պետք է լավ վերաբերվել, այսպես անել, այնպես անել եւ այլն, մի իջացրա ստանդարտները, ավետարանի չափանիշները մի իջացրա, մի հասցրու, գիտես, բոլորին հասանելի, բոլորին ընկալելի մակարդակի վրա։ Խաչյալ Քրիստոսը քարոզի։ Գործք Առաքելոց 4-րդ գլուխ 12-րդ համարն ասում է. Ուրիշ մեկով փրկություն չկա, վասնզի անկեզատ ուրիշ անուն չկա երկնքի տակ մարդկանց մեջ տրված, որով կարող ըլլանք փրկվել։ Ուրիշ մեկով փրկություն չկա։ Ուրիշ անուն չկա երկնքի տակ տրված, որով կարող լինի փրկվել։ Այդ միակ անունը Հիսուս Քրիստոս անունն է։ Եվ ես ինչ եմ քարոզում, եւ դու ինչ ես քարոզում։ Ինչ ես տալիս մարդկանց, ինչ ես սովորեցնում մարդկանց, ուր ես առաջնորդում մարդկանց։ Մեկ անուն կա, որով կարող են մարդիկ փրկվել, կյանք ունենալ։ Փրկվել խոսքը մի քիչ ավելի լայն իմաստով պետք է հասկանալ, որովհետև Հիսուս փրկում է մեզ ոչ միայն հավիտենական դժոխքից, այլ նաև Հիսուս փրկում է մեզ մեղքերի շղթաներից, այլև Հիսուս փրկում է մեզ չար խորհուրդներից, որոնք կառավարում են մեր կյանքը։ Սրանից էլ է փրկում Հիսուս։ Ես վաղուց կորսված պիտի լինեի իմ խորհուրդների պատճառով։ Վաղուց ինչ-որ մի բանտում փտած պիտի լինեի իմ խորհուրդների պատճառով։ Եթե Հիսուսի փրկարար զորությունը, ավետարանի ուժը այցելած չլիներ ինձ։ Քարոզենք փրկության ավետարանը, որովհետև մարդկային հոգու մեծագույն կարիքը Աստծո այդ հաշտությունն է ավետարանի հավատքի միջոցով։ Տանք ավետարանը։ Հոգևոր առաջնորդը չպետք է դադարի քարոզել եւ սովորեցնել ավետարանը։ Հոգևոր առաջնորդը դու ես, հենց դու։ Հոգևոր առաջնորդը միայն եկեղեցու հովիվը չէ, միայն բեմում կանգնածը չէ։ Հոգևոր առաջնորդը հենց դու ես, ինքդ, ամեն մեկս մեր շրջանակի մեջ, մեր փոքր անկյունի մեջ, այն տարածքը, որի մեջ որ դու կաս, այնտեղ Աստված քեզ տվել է առաքելություն, լինելու այդ շրջապատի մարդկանց համար
դա կլինի մեկ հոգի, ու այդ մեկ հոգին քո զավակն է, դա կլինի մեկ հոգի, այդ մեկ հոգին քո մայրն է, թե դա կլինի մի ամբողջ ընտանիք, թե դա կլինի մի ամբողջ կոլեկտիվ, աշխատակազմ, թե դա կլինի մի ամբողջ դպրոց, թե դա ամբողջ դասարան, ամեն մեկս մեր մեջ, ըստ մեր մասշտաբի, ինչ չափի, ինչ տարածք, որ տվել է մեզ Տերը։ Դրա մեջ Աստված դրել է քեզ եւ ինձ, որ լինես հոգեվոր առաջնորդ։ Ու մի դադարիր քարոզել ավետարանը։ Մի դադարիր թանկագին եղբայրս եւ քույրս։ Դա քո առաքելությունն է, դա քո սուրբ առաքելությունն է այս աշխարհի վրա։ Հիսուսն ասաց. դուք տվեք նրանց, որ ուտեն։ Դուք տվեք։ Մի ասա Հիսուս ջան, սոված են, մի հատ բան արա։ Նայեք, ասում են թող գնան ագարակները, գյուղերը մոտակա այնտեղ հաց գտնեն ուտելու։ Իրանց տես Աստված բերել նրանց պետքը, կարիքը բերել է իրենց Հիսուսի մոտ, ու աշակերտները այդ մարդկանց պետքը, կարիքը տեսնելով դրա հագեցումը ուղարկում են աշխարհում գտնելու։ Հիսուսն ասում է, դուք չեք հասկանում, որ այս մարդիկ այդ պետքը կարիքը հագեցնելու համար են եկել իմ մոտ, եկել այստեղ։ Դուք ուր եք ուղարկում աշխարհում։ Նախքան մեկին խորհուրդ կտաս, որ գնա բժշկի մոտ, դու աղոթ քարա։ Նախքան մեկին խորհուրդ կտաս գնա հոգեբանի մոտ, մի հատ դու նստի նրա հետ, լսի նրան, աղոթիր նրա համար, խոսիր նրա հետ։ Նախքան մեկը ցավի դարմանը ինչ որ տեղեր փնտրելու համար, մի հատ դու փորձի ցավը հասկանալ, այդ ցավին դարման տալ։ Ավետարան ունի բոլոր խնդիրների ու բոլոր ցավերի բժշկությունը։ Լինել հոգևոր առաջնորդ նշանակում է հետևել Հիսուսի օրինակին, թե խոսքով, եւ թե գործով, եւ թե նկարագրով։ Հիսուս սովորեցնում էր, Հիսուս տեսավ ժողովրդին, նրանց պետքը, նրանց կարիքը եւ իր աշակերտներին ասաց. հունցքը շատ է, բայց մշակները քիչ։ Ուստի հունցքի համար աղոթեք, որ Աստված մշակներ հանի։ Այդ հունցքի մի մշակը ես եմ, մի մշակն էլ դու ես։ Եկեք չմոռանանք մեր գործն ու մեր առաքելությունը։ Թանկագիններս, վերջին հունցքի ժամանակներն ենք ապրում։ Լսեք այս խոսքը շատ ուշադիր։ Վերջին հունցքի ժամանակներն ենք մենք ապրում։ Ժամանակները շատ մոտ են։ Շատ մոտ։ Անակնկալ ձևով այն կարող է գալ։ Ուստի չթերանանք մեր առաքելության մեջ։ Տանք ավետարանը, փրկության ավետարանը, մարդկանց, որ հաշտվեն Աստծո հետ։ Պողոս առաքյալն ասում է. աղաչում ենք ձեզ Աստծո կողմանը, հաշտվեցեք։ Քրիստոսի կողմանը աղաչում ենք, ասում է հաշտվեցեք Աստծո հետ։ Սա է մեր պատգամը։ Հաշտվեք Աստծո հետ։ Ապաշխարեք, ընդունեք Քրիստոս Հիսուսին ձեր կյանքերից ներս, որ պաշտպանվեք, ապահով լինեք։ Աշխարհին լավ օրեր չի սպասվում։ Քիչ եւ մի քիչ։ Անօրենության մարդը հայտնվելու է։ Քիչ եւ մի քիչ է մեր Տերն է հայտնվելու։ Ժամանակը ծախու առնենք եւ մեր գործին լծվենք իր փառքի համար։ Ամեն։